Իրանը դիմում է վճռական քայլերի Թուրքիայի ագրեսիայի դեմ, Slim GDM-ը գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, այսօր թուրքական հայտնի թերթերից մեկը գրել է, որ Իրանը միջոցներ է ձեռնարկում, որպեսզի չեզոքացնի Թուրքիայի կողմից Իրաքի հյուսիսում քուրդզինյալների դեմ սկսած ռազմական գործողությունները։ Ըստ աղբյուրի, Իրանը ուժեղացրել է Իրաքում Հաշիդ Շեբաբ Իրանամետ խմբավորմանը տրվող աջակցությունը, որպեսզի վերջինս խնդիրներ ստեղծի Թուրքիայի բանակի համար Իրաքում։ Իրանական մամուլը գրում է, որ սրանով Իրանը փորձում է սահմանափակել Թուրքիայի նախագահին Օսմանական նկարտումները։ Հիշեցնենք, որ Թուրքիայի զինված ուժերը նոր ներխուժում են իրականացրել Իրաքի հյուսային շրջաններ, որտեղ գտնվում է Քրդստանի բանվորական կուսակցությունը, ռազմաքաղաքական կազմակերպության ճամբարները։ Ըստ Թուրքիայի պաշտպանության նախարարության տարածած հայտարարության, Մագիլ Կողբեկ անվանումով ռազմական գործողություններն ընդգրկում է Իրաքի Մեթինա, Զապ և Ավաշին Բաստյան շրջանները։ Ադրբեջանցիների իրականացրած հերթական վանդալիզմը, կոտրել են խաչքարերը, Aurora News GDM-ը գրում է։ Ֆրանսիացի լրագրող նարձականքել է Արցախում ադրբեջանցի զինվորականների իրականացրած վանդալիզմի ակտի նոր կադրերին։ Մինչդեռ ադրբեջանցիների կողմից հայկական կրոնական ժառանգության ոչնչացումը շարունակվում է Արցախում Լեռնային Ղարաբաղում, բայց ո՞ր կառավարությունը, ո՞ր միջազգային կազմակերպությունն է դատապարտում այս մշակութային ցեղասպանությունը։ Այս մասին գրել է Figaro ամսագրի փոխտնօրեն Ժան-Քրիստոֆ Բուիսոնը Twitter-յան իր էջում։